Ռազմաարդյունաբերության ոլորտում մեր գիտնականները կարող են լուծել ցանկացած բարդ խնդիրներ, եթե ուղղորդված պատվերներ լինեն, վստահեցնում է Գիտության պետական կոմիտեի նախագահ Սամվել Հարությունյանը։ Ոլորտում ֆինանսավորվող ծրագրերը հիմնականում վերաբերում են զինվորների կենցաղային պայմանների բարելավմանը, ինժեներատեխնիկական, ռազմատեխնիկական բազմաթիվ խնդիրների լուծմանը։ Կան պետ պատվերի իհարկե որոշ հարցեր լուծվում են, բայց այն ծավալներով չի, ինչպեսին ես կուզենայի լինել։ Մեր գիտնականները ի վիճակի են իզորեն լուծելու բազմաթիվ պետության կողմից առաջադրված խնդիրներ։